Արաբական մի քանի երկրներ եւ Թուրքիան պատրաստ են համակարգել ջանքերը Միացյալ Նահանգների հետ Գազայի վերական գնման տարածքի քաղաքական ապագան որոշելու եւ տարածաշրջանում կայուն խաղաղության հասնելու հարցում, հայտարարել է ԱՄՆ պետքարտուղարեն Թնի Բլինքենը։ Այսօր եւ վաղը Բլինքենը կհանդիպի Իսրայելի եւ Պաղեստինի ինքնավարության ղեկավարության հետ, կքննարկի Թուրքիայի, Հորդանանի, Քաթարի, Սաուդյան Արաբիայի առաջարկները։ ԱՄՆ պետքարտուղարն իր տարածաշրջանային այցը կավարտի Եգիպտոսի նախագահի հետ հանդիպումով։ Սա 3 ամսվա ընթացքում ԱՄՆ պետքարտուղարի 4-րդ այցն է մերձավոր արևելք։ Սպիտակ տան գլխավոր նպատակը, ըստ ամերիկացի փորձագետների, Իսրայելի եւ Համասի միջև հակամարտությունը տարածաշրջանային հակամարտության չվերածելն է։ Եգիպտոսի նախագահ Աբդել Ֆաթահ Ալ-Սիսին Կահիրեում իր Պաղեստինցի գործընկեր Մահմուդ Աբասի հետ բանակցությունների ժամանակ հայտարարել է, որ կտրականապես մերժում է Պաղեստինցիների բռնի տեղահանման ցանկացած ձև։ Եգիպտոսի նախագահը նշել է, որ իր երկիրը ներկայումս զգալի ջանքեր է գործադրում եւ պահպանում է բոլոր անհրաժեշտ կապերը տարբեր կողմերի հետ՝ Գազայում հրադադարի հասնելու եւ այնտեղ բավարար քանակությամբ հումանիտար օգնության անհապաղ առաքման համար։ Ալ-Սիսին ընդգծել է, որ Պաղեստինի ազգային վարչակազմն Աբասի գլխավորությամբ առանց այն դեր է խաղում ընթացիկ իրադարձություններում։ Եգիպտոսի նախագահի համոզմամբ մերձավոր արևելքի տարածաշրջանում անվտանգության եւ կայունության միակ երաշխիքը անկախ պաղեստինյան պետության ստեղծումն է, որի մայրաքաղաքը արևելյան Երուսաղեմն է։ Հունվարի 8-ի գիշերը եւ առավոտյան ռուսական զորքերը զանգվածային հրթիռային հարվածներ են հասցրել Ուկրաինային։ Երկրի ամբողջ տարածքում օթային հարձակումների նախազգուշացում է հայտարարվել։ Ուկրաինայի ռազմաօթային ուժերը հայտնել են հրթիռակոծության եւ ռուսական կինժալ հրթիռների արձակման սպառնալիքի մասին։ ՌԴ պաշտպանության նախարարությունն էլ իր ամենօրյա զեկույցում հաստատել է, որ ռուս զինվորականները բարձր ճշգրտության ծովային եւ օթային հենակետային զինատեսակներով ներառյալ կինժալ գերձայնային հրթիռային համակարգը խմբային հարվածներ են հասցրել Ուկրաինայի ռազմ արդյունաբերական համալիրի օբյեկտներին։ Հունվարի 8-ի գիշերը Ուկրաինայի տարածքը ենթարկվել է նաև ռուսական կամիկադզե անօթաչու թռչող սարքերի զանգվածային հարձակումների։ Ուկրաինական ռազմաօթային ուժերը կարողացել են խոցել բոլոր 8 ռուսական կամիկադզե անօթաչու թռչող սարքերը եւ 51 հրթիռներից 18-ը, մյուս 33-ը գերարակ հրթիռներ են եղել։ Իսրայելի կողմից Լիբանանի հարավային շրջաններին հասցված հարվածի հետևանքով սպանվել է Իրանամետ Հզբոլլահ շարժման կազմում գործող Ռադվան հատուկ նշանակության ջոկատի հրամանատարներից մեկը։ Հզբոլլահ կազմակերպությունը հաստատել է իր Ռադվան ստորաբաժանման հրամանատարի մահվան լուրը։ Ռոյթերսի տեղեկություններով էլ հրամանատարն ու խմբի մեկ այլ անդամ մեքենայի մեջ են եղել, որը կրակի տակ ընկել երկրի հարավում։ AFP գործակալությունն էլ վկայակոչելով անվտանգության ներկայացուցիչին նշում է, որ հրամանատարն առանցքային դեր է խաղացել հարավային Լիբանանում ռազմական գործողությունները ղեկավարելու գործում, որտեղից Հզբոլլահը հարձակումներ է իրականացրել Իսրայելի վրա։ Առնվազն 21 մարդ վնասվածքներ է ստացել ԱՄՆ Տեխաս նահանգի հյուրանոցում տեղ ունեցած պայթյունի հետևանքով։ 1 հոգի գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում, 4-ը լրջորեն տուժել են, բայց նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Մնացածն աննշան վնասվածքներ են ստացել, զոհեր չկան։ Պատահարի վայրում աշխատող խրճիչները հայտարարել են, որ պայթյունի պատճառը եղել է գազի արտահոսքը։ Ադրբեջանի հանրապետական պերինատալ կենտրոնում հրդեհ է բռնկվել, որի հետևանքով 4 նորածին է մահացել, 3 մարդ թունավորվել է ծխից և հոսպիտալացվել։